Ղարաբաղ կոմիտեի անդամ Սամվել Գևորքյանը 1998-ի ամռանը համաձայն չէր, որ Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության օրոք ժողովուրդն սկսեց ատել կոմիտեին։ Մենք ուղղակի ժողովրդի կամքով իսկապես եկանք այդ իշխանության և գուցե թե պետք չէր գործադիր իշխանությունը վերցնել։ Սամվել Գևորքյանը սակայն չի շեղտի, որ ինքը և ՀՀՇ-ն հաստատ անկախության ձգտող կոմիտեի այլ անդամներ Վազգեն Մանուկյանի կամ Դավիթ Վարդանյանի սիրելիները չէին։ Վազգեն Մանուկյան, Դավիթ Վարդանյան այդ ճեղքումը եղավ, դա զուտ անձնական բան էր, զուտ անձնական, զուտ առաջինը լինելու մարմաջի հետևանքն էր դա։ Հրապարախոսական ոչ մի տարբերություն չի եղել։ Ընդամենը մի քանի ամիս առաջ էր ՀՀՇ-ն կորցրել իշխանությունը և Հայաստանում ոչ ոք չգիտեր, թե կուսակցությունն ընդդիմադիր է Ռոբերտ Քոչարյանի իշխանությանը, թե ոչ։ Սամվել Գևորքյանը կարծում է, որ իրենք պետք է ընդդիմադիր լինեն։ Մենք փոքրամասնություն ենք, մեր գաղափարախոսությունը մղվել է յետին պլան, այն գաղափարախոսությունը, որը մենք եկանք, այսինքն սեփական ուժերին վստահել։ Ռոբերտ Քոչարյանի իշխանությունը սեփական ուժերին չի վստահում, ավելին փչացնում է հարաբերությունները հարևանների հետ, որոնք մեր հետ փորձում են կապեր հաստատել։ Թուրքիայից էին հրավիրում նախագահին, Ադրբեջանից էին հրավիրում, բոլորին մերժեցին։ Դա մանկամիտ քաղաքականություն է, այն քաղաքականություն է, որը դարասկզբին և դրանից էլ առաջ 19-րդ դարավերջից մեր ժողովրդին կործանման տարա։ Պետությունն ըստ Սամվել Գևորքյանի պետք է զերծ մնա հայդատական գաղափարախոսությունից, ՀՀՇ-ն այստեղ անելիք ունի։ Ինքը թունավոր և դարպասներ ջարդող ընդդիմություն չի լինի, թե պետքան կասկածներ, որ ՀՀՇ-ն իրականում իշխանության հետ գաղտնի կապեր ունի։ Պարոն Գևորքյանը դա չի հերքում և ակնարկում է, որ այդ կապերը կազմակերպության ղեկավար Վանո Սիրադեղյանինն են։ Կազմակերպության մեջ կլինեն և վեճեր, և տարակարծումներ, և տարբեր մտածելակերպ, բայց դա չի նշանակում, որ ասենք մեկ անձը պետք է կարողանա թելադրել ինչ-որ բաներ։ Վանո Սիրադեղյանի անձը ՀՀՇ-ում մեծ հակամարտության թեմա էր դարձել, ազգային ժողովի ՀՀՇ-ական նախկին փոխնախագահներ Արաս Սահակյանը և Կարապետ Ռուբինյանը վստահեցնում են, որ այն դարձել է մեկ անձի կուսակցություն։ Առաջինին հեռացրել էին կուսակցությունից, երկրորդին վարչությունից։ Պարոն Գևորքյանը համաձայն է, որ նրանց հետ դաժան վարվեցին։ Պետք էր հրավիրել ուղղակի մարդկանց, հրավիրել ուղղակի ասել, որ գիտեք, դուք բացակայում էիք կամ չգիտեմ ինչ, այդ չի հարց ենք դնում։ Նրանց բացատրությունը լսեին, այսինքն տվյալ դեպքում ես այդ ձևը չեմ ընդունում։ Իդեպ պարոն Գևորքյանն ընդունում է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ներքին քաղաքականության մեջ սխալներ է թույլ տվել, սակայն գոնե Ղարաբաղի հարցում նա հաղթել է։ Ղարաբաղ կոմիտեի անդամը մինչև կյանքի վերջը մնաց Լևոն Տեր-Պետրոսյանի գաղափարակիցը, նա մահացավ 2014-ի հունիսին ուղեղի կաթվածից։